Քննարկում ենք հարց համար 33 Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում եւ պետական турքի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող ֆինանսների նախարարի տեղակալ Արման Պողոսյան։ Համեցեք, պարոն Պողոսյան։ Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված օրենքների նախագծերի փաթեթի կարգավորման առարկան բանկերի հարկային միջավայրի փոփոխությունն է։ Ինչպես գիտենք, բանկերի կողմից կատարվող ֆինանսական գործարքների եւ գործառնությունների զգալի մասը ազատված է ավելացված արժեքի հարկից, եւ սա միջազգայինորեն ընդունված մոտեցում է ու Հայաստանը այս առումով բացառություն չէ։ Բացատրությունն այն է, որ բանկային համակարգի առանձնահատկություններով պայմանավորված առանձին գործարքի կամ գործողության մակարդակում ստեղծված նոր ասել է թե ավելացված արժեքը որոշելը եւ դրա նկատմամբ ավելացված արժեքի հարկ կիրառելը գործնականում բարդ է։ Եվ երկրները գնում են այլընտրանքային ճանապարհով ավելացված արժեքի հարկի փոխարեն սահմանելով այլ կառուցակարգեր, տարածված են հետեւյալ մոտեցումները, երբ օրինակ շահութարկի ստանդարտ դրույքաչափն է բարձրացվում միայն բանկային ոլորտի համար, կամ երբ սահմանվում են հատուկ հարկատեսակներ, ամենից տարածված ձևերը ֆինանսական գործառնությունների հարկն է եւ ֆինանսական գործունեության հարկն է կրկին միայն բանկերի համար։ Կամ վերջին տարիներին նկատվում են նաեւ այլ երևույթներ, երբ որ առանձին երկրներ կիրառում են այսպես կոչված գերշահույթի կամ շահույթի նորմալ մակարդակը գերազանցող շահույթի համար լրացուցիչ հարկ։ Մենք հաշվի առնելով, որ լինելով ավելացված արժեքի հարկից ազատված, նաեւ բանկային ոլորտը ի ուրախություն տնտեսական ակտիվության եւ աճի վերջին տարիներին արձանագրում է շահութաբերության բարձր աստիճան, մտածել ենք Հայաստանի Հանրապետությունում նույնպես այլընտրանքային լրացուցիչ հարկման կանոններ ունենալու մասին, վերլուծվել են միջազգային պրակտիկայում առկա բոլոր այս լուծումները իրենց դրական եւ բացասական կողմերով, իրենց հնարավորություններով, սահմանափակումներով եւ նաեւ մի կարևոր խնդիր է ձևակերպվել այս աշխատանքների համատեքստում այնպիսի լուծում գտնել, որ վերջնարդյունքում ճնշում չգործադրվի բանկերի կողմից մատուցվող ծառայությունների եւ տոկոսադրույքների վրա, այսինքն որպեսզի վերջնական սպառողների, տվյալ դեպքում մեր քաղաքացիների եւ բիզնեսի համար գնաճային ճնշումների ռիսկեր չձևավորվեն։ Ըստ այդմ առաջարկն այն է, որ եթե բանկային ոլորտից կապիտալ է դուրս բերվում, տվյալ դեպքում շահույթի բաշխման միջոցով, այսինքն շահաբաժին է վճարվում բաժնետերերին, այդ շահաբաժինը սկսենք հարկել ոչ թե ստանդարտ 5% դրույքաչափով, այլ ավելի բարձր 15% դրույքաչափով, ընդ որում անկախ նրանից, թե ստացողը ինչ կարգավիճակ ունի՝ ֆիզիկական անձ թե կազմակերպություն, ռեզիդենտ թե ոչ ռեզիդենտ։ Միևնույն ժամանակ շատ կարևորել ենք, որպեսզի այս փոփոխության համատեքստում զուգահեռ մեկ այլ խնդիր լուծենք, այն է խրախուսենք, որ բանկերը իրենց բաժնետոմսերը ցուցակեն միջազգայինորեն ընդունված մեծ համբավ ունեցող ֆոնդային բորսաներում, ինչը կնպաստի, որպեսզի բանկային ոլորտում կապիտալի մասնակցությունը լինի ավելի ներառական եւ բաժնետիրացման նոր մակարդակ կտեղափոխվեն բանկերը այս փոփոխությամբ եւ որպեսզի տնտեսական խթաններ լինեն բանկերի համար ցուցակվելու միջազգայինորեն ընդունված ֆոնդային բորսաներում, օրենքների նախագծերի փաթեթով նախատեսում է չբարձրացնել շահաբաժնի գծով հարկային բեռը, այսինքն պահպանել գործող մակարդակում բոլոր այն դեպքերում, երբ որ բանկերը շահաբաժիններ կվճարեն այնպիսի բաժնետոմսերի դիմաց, որոնք ցուցակված են այս ֆոնդային բորսաներում։ Պարոն վարչապետ, զուգահեռաբար մենք աշխատում ենք կառավարության որոշման մակարդակում այս ֆոնդային բորսաների ցանկը պատրաստելու ուղղությամբ, աշխարհագրությունը շատ լայն է, արևմտաեվրոպական երկրներից սկսած Միացյալ Նահանգներով, արևելքի հայտնի ֆոնդային բորսաներով վերջացրած, այսինքն լայն հնարավորություններ կտրվեն բանկերին ցուցակվելու եւ ըստ այդմ հարկային բեռը պահելու նույն մակարդակում, բայց նաեւ կլուծվի որոշ դեպքերում լրացուցիչ հարկային եկամուտներ հավաքագրելու եւ ըստ այդմ բանկային ոլորտի համարժեք հարկում ապահովելու խնդիրը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, հարգելի գործընկերներ, մենք այս թեման եւ այս ուղղությամբ թեմաներ բավականին վաղուց ենք քննարկում եւ մենք այստեղ
ունենք երկու արձանագրում։ Նախ այն, որ բանկային համակարգը բավականին լավ ցուցանիշներ է ցուցադրում, դա լավ լուր է բոլորիս համար եւ երկրի տնտեսության համար, որովհետեւ դա երկրի տնտեսության զարգացման կարևորագույն ինդիկատորն է։ Ընդհանրապես 20-րդ, 21-րդ դրանից առաջ էլ, բայց 20-րդ դարի երկրորդ կեսի եւ 21-րդ դարի տնտեսությունները իրենք մի ոտքով հենված են բանկային համակարգի վրա եւ ինչքան բանկային համակարգը լավ է զգում իրան, այնքան տնտեսությունը ավելի առողջ է։ Մյուս կողմից մենք ունենք խնդիր Հայաստանի Հանրապետությունում փողի էժանացման, որպեսզի մեր մոտ տոկոսները լինեն հնարավորինս ցածր եւ այս կարգավորումը նաեւ կապ ունի այդ խնդրի հետ, որովհետեւ մենք ինչ ենք ասում, ենք եթե շահույթի տեսքով դուրս է բերվում համակարգից, ուրեմն մենք ավելի շատ 10%-ով ավելի շատ ենք հարկելու, այսինքն մենք որոշակի ոչ թե արգելք, այլ որոշակի զսպում ենք դնում գումարը բանկային համակարգից դուրս հանելու։ Եթե բանկային համակարգից դուրս չի հանվում, նշանակում է այն պետքա առաջարկվի շուկայում, նշանակում է տոկոսների որոշակի նվազում պետքա տեղի ունենա։ Իհարկե մենք հիմա նաև բանկային ծախսերի կրճատման ուղղությամբ, ես նկատի ունեմ բիզնեսի կողմից շատ սերտորեն աշխատում ենք համակարգի հետ, ուրախությամբ եմ արձանագրում, որ վերջերս նաև փոքր բիզնեսի համար անկանխիկ առևտրի միջնորդավճարների նվազում տեղի ունեցավ, բավական շոշափելի նվազում տեղի ունեցավ։ Մենք հիմա քննարկում ենք եւ հույս ունեմ, որ առաջիկայում, ոչ թե հույս ունեմ, համոզված եմ, որ առաջիկայում մենք կտեսնենք դա պոզիտիվ բանկային պատմություն ունեցող փոքր եւ միջին ձեռնարկատերերի համար տոկոսների որոշակի անկում տեղի կունենա շոշափելի եւ որոշակի կառուցակարգերով եւ իհարկե մենք քաջալերում ենք բանկային համակարգին, որպեսզի հաստատված խաղաղությունը ավելի տեսանելի ձևով արտահայտվի բանկային տոկոսների վրա եւ մենք համոզված ենք, որ այդ ուղղությամբ էլ կգա, բայց ես նաեւ ուզում եմ անդրադառնալ մի խնդրի, ինչը կապ ունի իմ խոսքի առաջին հատվածի հետ։ Երբեմն հասկանալի պատճառներով կամ այդքան էլ հասկանալի էմոցիոնալ մակարդակով մարդիկ երբեմն փորձում են դեմոնիզացնել բանկային համակարգը, ինչը շատ վտանգավոր եւ նեգատիվ երևույթ է, եւ ես կարծում եմ, որ օբյեկտիվ խնդիրները հաշվի առնելով մենք պետք է ստեղ էլ սոցիալ-հոգեբանական խնդիր կա, որովհետեւ այն դեպքը, որ ես վարկ եմ վերցրել, խնդիրներ ունեմ եւ այլն, դե եկեք մտածենք ինչ ենք անում, շատ հաճախ է պատմում եւ ինքը էմոցիոնալ մակարդակով հասկանալի է, բայց ես ուզում եմ բոլոր այս դեպքերում մարդիկ մենք բոլորս այդ հարցին նայենք անձնական տրամաբանության մեջ։ Ա մարդը B մարդուց պարտքով փող է վերցրել եւ պարտավորվել է ինչ որ ժամանակում, ինչ որ ձևով վերադարձնի եւ չի վերադարձնում այդ գումարը։ Հետո բացատրում է, որ այս խնդիրն է եղել, այն խնդիրն է եղել, այն խնդիրն է։ Այս փողը տվող մարդը ասում է, հա շատ լավ, դե որ տենց է եղել, ուրեմն այդ փողերը կարող եք չտալ։ Ամեն բանկի հետևում իրոք աներ փողը տվե թե բն խառնեցի։ Ամեն բանկի հետևում հազարավոր այսպիսի քաղաքացիներ անհատներ են կանգնած, որովհետև ոնց է ձևավորվում, իհարկե միակ տարբերակը չի, Հայաստանի քաղաքացիները իրենց խնայողությունները տանում են դնում բանկում, որովհետև իրանց կողմից, ասենք օրինակ, այդ թվում վաշխառությունը անօրինական գործունեությունը համար, տանից են բանկում, ասում են դու մարդկանց բաժանի մեր փողը, տոկոսներ ստացի եւ մեր գումարը, այսինքն ավանդներ ունեն, չէ՞ մարդիկ բանկերում։ Ես նկատի ունեմ, այս հարաբերությունը նույնն է, այլ բան, որ մենք պետքա մաքսիմալ արդար, ճիշտ շուկայական տրամաբանությամբ հիմնավորված համակարգ ունենանք եւ մենք պետք է ապահովենք, որպեսզի մարդը եւ ընկերությունները փող ձեռք բերելու այլընտրանքային մեխանիզմներ ունենան, անհատի դեպքում դա իհարկե բանկն է լինելու, ուրիշ տարբերակ չկա, բայց ընկերությունների դեպքում, երբ որ կապիտալի շուկան մենք բավարար մակարդակի հասցնենք,
ընկերությունների մի մասը սկսի գումար ձեռք բերել այդ տեղից եւ այստեղ էլ տոկոսների անկում կունենանք մենք բանկերի, որովհետեւ բանկերը ավելի մեծ շահագրգռություն կունենան, այդ թվում անհատներին ավելի էժան եւ մատչելի եւ գրավիչ սպառողական վարկել եւ ոչ միայն սպառողական վարկել։ Այսինքն ընդհանուր տրամաբանությունը է սա, որովհետեւ բայց մենք օրինակ ես հիշում եմ 2018 թվականից մենք այդ խոսակցությունը ունեցել ենք, ասել ենք Հայաստանում օրինակ 24%-ով վարկ, որը վարկ կամ վճարում, ինչա վարկ, հա, պետքա չլինի։ Բայց մենք այդ թեմայով քննարկումներ ենք ունեցել եւ տեսել ենք, որ մարդիկ կան, որոնց պետք է այդ գումարները, այսինքն լինում է, որ 3 օրով են վերցնում, 10 օրով են վերցնում, 2 շաբաթով են վերցնում եւ շատ դեպքերում, այսինքն շուկայում այդ հնարավորությունը բացառել, ընդ որում այսպիսի բան հիմնականում լինում էր ֆինանսական կազմակերպություններում եւ այս գործիքներից օգտվում էին այն մարդիկ, ովքեր բանկային համակարգում արդեն խնդիրներ ունեն։ Եվ այնպես չի, որ ով որ գնում է այս վերցնում այս 24%-անոց կամ 20%-անոց վարկը ինքը վերջ արդեն իր կյանքը ավարտվում է։ Ընդհակառակը կան մարդիկ, որ այս հնարավորությունից օգտվում են եւ իրենց իրադրությունից ելք է բացվում դրանով, որովհետև էլի եմ ասում, երբեմն այդ վարկերը լինում են այդ տոկոսով շատ կարճ ժամկետով, 3 օրով, մի շաբաթով, 10 օրով, 15 օրով, մի ամսով եւ այդպես շարունակ։ Այնպես որ, բայց այս աշխատանքը եւ այստեղ իմիջիալոց ես կարծում եմ բանկային համակարգն էլ ինքը պետք է ակտիվ լինի, ակտիվ կոմունիկացնի ինքը ինչ է իրենից ինչ է ներկայացնում, որովհետև այո, մեր տնտեսությունը այսօր շատ լավ վիճակի է հասել եւ մեզ պետքա ընդհանրապես կոմունիկացիան շատ կարեւոր է, որպեսզի մարդիկ հասկանան ինչի մասին է խոսքը եւ ինչ համակարգերը ինչպես են աշխատում եւ մյուս կողմից կենտրոնական բանկը եւ մեր պետական մարմինները իրենց վերահսկողական գործիքներով պետք է ամեն ինչ անեն, որպեսզի մաքսիմալ արդար լինի այդ խնդիրները, որ նաեւ մարդիկ հասկանան, թե իրանք ինչի հետ գործ ունեն։ Այդ բանկային պայմանագրերի արդեն լեգենդար պատմությունը, որ մեզ մոտ չի մենակ, ամբողջ աշխարհում է։ Մարդը երբ որ փող է պետք, ինքը չի կարդում ինչա գրած։ Կամ երբեմն կարդում այդ միշտ չի, որ կարելի է հասկանալ, թե ինչա գրած։ Այսինքն սենց խնդիրներ կան, կարծում եմ, որ կենտրոնական բանկը տեղ ավելի ակտիվ պետք է քաջալերի բանկերին, որպեսզի ակտիվ կոմունիկացնեն, պատմեն իրանց մասին ընդհանրապես ինչա։ Բայց մյուս կողմից իհարկե նաև այդ մենք պիտի ուշադիր լինենք, որպեսզի նաև հարկային համակարգը ճիշտ լինի բանկերի նկատմամբ։ Մենք օրինակ նախկինում տարբեր տարբերակներ քննարկել ենք, բայց միշտ եկել ենք այն եզրակացության, որ մեկը անուղղակի ձևով ազդելու է մարդկանց վրա, որովհետև տոկոսներն են բարձրանալու դրա արդյունքում, միջնորդավճարներն են բարձրանալու, ծառայությունների գներն են բարձրանալու, եւ մենք հիմա եկել ենք մի որոշման, որը մեր կարծիքով ոչ միայն պիտի չթանկացնի ծառայությունները, այլև ընդհակառակը պիտի նպաստի, որ տոկոսների որոշակի նվազում տեղի ունենա եւ կարծում եմ, որ երկար քննարկված նախագիծ եւ որոշումը ինքը պետք է իրոք պոզիտիվ էֆեկտներ ունենա։ Կան լրացուցիչ դիրքերում, համեցեք պարոն Խաչատրյան։ Պարոն վարչապետ, իհարկե շատ բաներ կա ասելու, փորձեմ հակիրճ լինել անդրադառնալով ձեր բարձրացված հարցերին, նախագծի վերաբերյալ հարկվելու է շահութահարկը այն դեպքում, երբ որ ցուցակված չի, մենք ենթադրում ենք, որ Հայաստանի ֆոնդային բորսան էլ կլինի այն հարթակներից մեկը, որ ցուցակելու պարագայում եւ հասանելիություն տալու, որ քաղաքացիները, կենսաթոշակային ֆոնդերը ունենան ներդրում այդ բանկերում, որոնք ունեն շահույթներ, որոնք կլինեն նաեւ քաղաքացիների համար ներդրման գրավիչ ուղի։ Վերջին 4 տարվա վիճակագրության տեսանկյունից բանկերը մոտ 65%-ը վերաներդրել են էլի կապիտալում։ Ամեն դեպքում բանկերը այդ վարկագիծը միշտ դրսևորում, որտեղ իրենց անընդհատ կապիտալ է պետք հետագա զարգացման համար, վարկավորում իրականացնելու համար, սա այդ խթաններից եւս մեկն է, որ կշարունակի նույն ռեժիմով հարկվել բանկը, եթե վերաներդնի մեծ մասը իր գումարների կամ ցուցակված լինի։ Մի քանի կարևոր հանգամանք նաեւ վերջին 4 տարիների շահույթների ավելացման հետ կապված մենք տեսնում ենք նաև էական աճ ոչ ռեզիդենտների հետ գործարքների մասը էականորեն աճել է այդ շահույթների մեջ։ Հայաստանի ֆինանսական համակարգը ինչ որ առումով դարել է նաև ծառայություններ արտահանող
ճյուղ ու նման այդպեսին լինելու համար մենք պետք է ունենանք վստահելի ֆինանսական համակարգ, կայուն ֆինանսական համակարգ ու բանկերի լավ կապիտալացվածությունը շատ կարևոր է ու մենք նաև նայել ենք այս նախագծին ֆինանսական կայունության պրիզմայով, որ սա չի խոչընդոտում ընդհանրապես բանկերի ֆինանսական կայունությանը եւ ինչպես ճիշտ նշեցիք, ամեն դեպքում ավանդատուների փողերի միջնորդություն են իրականացնում բանկերը, ավանդների տոկոսներ են վճարում ու ավանդների ծավալները շարունակում են էականորեն աճել, խնայողությունների մակարդակը մեր երկրում էականորեն աճել ու խնայողությունների հիմնական ուղղությունը այս պահին դեռևս բանկային համակարգն է մնում, իհարկե մենք նպատակն ունենք, որ կապիտալի շուկան ել ավելի կարևոր դեր այստեղ ստանձնի տոկոսադրույքների վերաբերյալ կենտրոնական բանկը մի քանի գործողություններ ռեգուլյատիվ իրականացրել է փոքր միջին ձեռնարկությունների կարգավորման տեսանկյունից, որպեսզի բանկերը հնարավորություն ունենան այդտեղ իրենց համար հնարավորություն է բացվել տոկոսադրույքներ իջեցնելու, մենք այդպիսի սպասումներ ունենք առաջիկա ամիսներին, ինչ վերաբերում է պոստտերմինալների սակագների փոփոխությանը, կենտրոնական բանկում մենք այդ որոշումը կայացրել ենք այն շերտը փոքր խանութների, որոնք շատ զգայուն են այդ սակագների նկատմամբ, մենք այդտեղ ինչ որ առումով կարգավորման բան ենք մնացած հատվածը թողնելով շուկայական ուժերին եւ ամենակարևորը մեր երկրի ռիսկը պետք է ցածր լինի, որpիսի մենք ներգրավենք եւ դրսից, որը անում են հայկական բանկերը, Հայաստանի կառավարությունը, ու այդտեղ մեր ռիսկի ընկալումը ներդրողների կողմից լինի ցածր, որպեսզի մենք ցածր տոկոսադրույքներով ներգրավենք ու տոկոսադրույքները գնալով իջնի, պահելով ֆինանսական կայունությունը եւ երկարաժամկետ առումով բարեկեցությունը ֆինանսական համակարգի ծառայություններից օգտվողներից։ Դե մենք էլ ենք այդ ասում ենք արդեն ժամանակն է դրա, բավականին որպեսզի այդ գործիքը եւ այդ ազդեցությունը մենք ավելի շոշափելի ձևով տեսնենք, բայց դա ինքը հանգիստ հանդարտ մոտեցում ասիրում եւ process-ները համոզված եմ իրենք բնական ճանապարհով, այստեղ արհեստական որևէ բան անելու ոչ կարիք կա, ոչ ցանկություն, ոչ անհրաժեշտություն եւ process-ները կգնան հենց այդ տրամաբանությամբ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։